փոսի մոտեցանք սառած ջրափոսի երգիշերը ժամը 2-ին երկեցինք այս երգային մասին թե ինչու են պոետներ եւ շները անկերներ որովհետեւ նրանք գիշերը սիրում են լուսնոտ երգեր որ մեր կյանքն աղավաղում են ցերեկներն անիրական գիշերները մենք գտնում ենք մեր դեմքերը իսկական մութ ամպեր մի փակեք լուսնի դեմքը թույլ տվեք զրույցը ավարտել ես ուսին այս շունն ու ջրափոսը շատ վաղուց իրար չենք հանդիպել շունը որ կանգնած էր իմ կողքին դուն չմոտեցրեց ջրափոսին նա այնտեղ տեսավ կլոր լուսնին եւ ասաց դատարկ այդ ափսեին որ իր հայրը ցեղական էր մայրն անհայտ ցեղի մի շուն նրանց կապն օրինական չէր ու ծնվեց մի որբան տուն որ անվերջ այս գզվրտոցը անուն մի կտոր հացի ապրելու միակ միջոցն է որ կյանքից չուտեսքացի կյանքը մեր կեղտոտ այս ջրափոսն է ուր լուսնի դատարկ ափսեն է շողշողում կան մարդիկ որոնք այնտեղ թքում են իսկ ոմանք լուսին են որոնում եւ հանկարծ ջրափոսից սառած դուրս տողած լուսինը սփրտնած նա մեզ մոտեցրեց իր դեմքը թած եւ ահա թե ինչ նա շշնջաց որ երգերը մեր ցավերն են բոլորից թակուն պահած որ գիշերը մենք ոռնում ենք աշխարհի դեմ դառնացած ու մի պահ մեր դեմ բացում է դրախտի դռներն աստված շներին նա կերակրում է ու փակում վերքերը բաց իսկ այնտեղ բոլոր շները կուշտ են պոետներն ունեն գինի ու հաց եւ երգերն այնտեղ ոչ թե ոռնում են այլ երգում են մինչև լուսաբաց ու փոկում են շղթաները պոետները ու շները կատաղած գիշերվա մեջ ամբարձում է նրանց երգն աղոթք դարձած ու թրջում են պոետները շների հետ խենթացած այնտեղ ուր արդեն բացել է դրախտի դռներն աստված